առանձնացնել այս օրը։ Քո խոսքը լսելու, քո խոսքով սնվելու Տեր, այն խոսքը, որ երկնքից է իմ հրաշալի Աստված, որտեղ քո խոսքը երբ որ գալիս է, փոխում է մեր էությունը, փոխում է մեր կյանքը, մեզ ապրեցնում է Տեր, որտեղ քո խոսքը կյանք է, թող այդ խոսքը Տեր մեր մեջ մարմին հագնի եւ ապրեցնի իմ Տեր իմ Աստված, որպեսզի ապրենք քո ներկայության մեջ Տեր, քո փառքի համար իմ Տեր իմ Աստված, եւ խնդրում եմ Տեր, որպեսզի այսօր Տեր իմ Աստված մեզ տաս լսող ականջ եւ տեսնող աչքեր եւ սիրտ պարարտ հող, որպեսզի այս սերմերը որոգնի, ոչ թե ընկնի Տեր իմ Աստված փշերի մեջ, ժայռերի մեջ, ճամբեզրին, այլ պարարտ հող մեջ, որպեսզի այն պտուղ տա 30, 60 եւ 100 ապատիսի Տեր, շնորհակալին իմ հրաշալի Աստված, առաջնորդիր Տեր, դու առաջնորդիր քո կամքի համազայնի Տեր, եւ կողանում եմ քեզանից իմ Տեր իմ Աստված, այն ամեն ինչի համար Տեր, որ դու արել ես, անում ես եւ Տեր անելու ես իմ Տեր, ամեն փառքը քեզ մասնակցած։ Սիրով ես խոնարհում եմ Տիրոջ առաջ իմ մեծագույն գործերի համար, որտեղ այից մինչև Փետ ամեն բան հաստատություն է այն ամեն ինչին, ինչ որ ես պիտի խոսեմ, եւ նախքան պատգամից անցնելը, ինչպես որ վերջի փառավարության երկն էր, մեր սիրելի Շուշանի առաջնորդից կարդալու եմ Եսայի 33:13-16 խոսքը, եւ նաեւ կա նաեւ Սաղմոս 15-ում. Հերբում գտնվողներ, լսեցեք, թե ինչ եմ արել, մոդիկ երողներ, ճանաչեցեք իմ զորությունը, Սիոնում վախենում են մեղավորները, դող է բռնել կերձավորներին, մեզանից ով կարող է բնակվել լապող կրագում, մեզանից ով կարող է բնակվել հավիտենական փոցերում, նա ով արտարությամբ են տանում, շիդակ խոսում, անիրավությանը մերժում, կաշառարությանը վրա ձեր թափ տալիս, այլնահեղության մասին խոսելիս, լսելիս խցկում է իր ականջը, իր աչքերը փակում չարություն տեսնելուց, նա բարձերում պիտի բնակվի, նրա բերդը վեմերի ամրություններ են, նրա հացը տրվում է, նրա ջրերն ապահով են։ Եվ Սաղմոսի 15-ում ասում է, Տեր, ով է մնալու քո վրանում, ով է բնակվելու քո սուրբ լեռան վրա, որը նոր երկեցին երկրպագության ժամանակ։ Այո, սիրելիներս, Տերը ուզում է, որպեսզի մենք բնակվենք իր սուրբ սարում, իր կրագների մեջ, որտեղ կրագը մաքրում է մեզ, թրձում է մեզ, դարձնում է ոսկի, եւ այդ կրագը մեզ բորբոքում է, որպեսզի մենք այդ բորբոքվենք այս ժամանակների մեջ, եւ կարողանանք այդ կրագը փոխանցել մարդկանց, այն պատկերը, որ մենք այդ կրագների մեջ լինելով պիտի կարողանանք ձեռք բերել, այն պատկերը, որ Հիսուս Քրիստոսն է, ինչպես որ Մովսեսը, երբ որ մորենին տեսավ այրվող, իրեն գրավեց այդ բուծը, այդ կրագը, ինքը տեսում է, որ մորենին այրվում է, այրվում է, եւ չի հանգում, եւ ինքը մոտեցավ այդ մորենին, որպեսզի տեսնի, թե դա ինչպիսի կրագ է, եւ այն 40 օրերը, որ ինքը Տիրոջ հետ անցկացրեց Սարում, երբ որ ինքը իջավ, իր երեսը փայլում էր, որտեղ ինքը արդացոլում էր Տիրոջ փարթը, դրա համար Տեր ուզում է, որպեսզի այս օրերի մեջ փապագի մեր սիրտը, իր ներկայության մեջ շարժվում, իր ներկայության մեջ լինելու, եւ անընդհատ այս պատգամներում, վերջի ժամանակների պատգամները, որ լսում ենք, դա այն հորդորանքն է, որ մենք ամեն ժամանակ, մեր ժամանակը տրամադրենք մեր Տիրոջ հետ անցկացնելու, որպեսզի մենք նմանվենք իրեն, որպեսզի մենք փոխվենք, որտեղ իր միակ նպատակը մեր փոփոխությունն է, որտեղ իր միակ նպատակը մեր կերպարանը փոխվելը իր պատկերով, եւ շատ էս ժողովրդական խոսքը, որ ասում են երկար ժամանակ ապրող զույգեր իրար հետ, ասում են մեկը մեկին նմանվում է, ինչու է նմանվում, որովհետեւ ամեն օր իրենք անցկացնում են իրար հետ, խոսում են, քննարկում են, պլաններ են կառուցում, եւ կարծես է մեկը մեկին նմանվում է, Տերը ուզում է, որպեսզի մենք նմանվենք իրեն։ Եվ վերջի օրերը մի բան լսեցի, շատ ինձ դուր եկավ, ուզում եմ դա բաժնեցնել ձեզ հետ, քանի որ հնարավորություն ունեմ, ասում է նկարագրումը, որ Տերը կարծես մեծ օվկիան լինի, եւ մի փոքրիկ բաժակ այդ օվկիանից ջուր է վերցնում,
բաժակի միջի ջուրը չի փոխում իր էությունը, որովհետև սա տիրոջից է վերցրած։ Բայց ինչ որ բան սահմանափակում է այդ տիրոջը, դա մենք ենք, որ մեր կարծիքով, մեր հասկացողությամբ, մեր մտածելակերպով սահմանափակում ենք։ Բայց դերը չի ուզում, որպեսզի մենք իրեն սահմանափակենք, որպեսզի մենք կարողանանք իր ամբողջ զորությունը մենք ազատ արձակենք, որպեսզի մենք կարողանանք դինենք այն մեկը, որ տեսնելով, ոչ թե ստիպելով, ոչ թե պարտադրելով, այլ տեսնելով կարողանան տեսնել մեր մեջ Հիսուս Քրիստոսին, որտեղ իր միակ նպատակը կերպարանափոխվել նրան։ Դալով Պատգամին, այս Պատգամին սրդիս մեջ ծագել է ժամանակներ առաջ, երբ ես իր հետ ժամանակ էր անցկացնում, և վերնագիրն իրենից է, կներեք, որ մի քիչ հուզվում, որ սա առաջինն էին, մի քիչ ներող եղեք։ Եվ Պատգամի վերնագիրը հետևյալն է. «Ինչ ունես կամ ինչ հանդերձ ունես»։ Պատգամի հիմքը հիմնականում հիմնավորված է հայրության կրկի այն 7 եկեղեցիներին, որոնք հրեշտակը Սուրբ Հոգու միջոցով ուղղորդում է, իր ուղերձն է տալիս։ Եվ ամենակարևորը դա վերջի եկեղեցին, Դավուդիկեի եկեղեցին մասին է, որոնք մենք ընթացքում կքննարկենք։ Բայց մինչև այդ ես ուզում եմ անդրադառնալ այն հարցին, որ անընդհատ քննարկվում է տիրոջ կալուստը, տիրոջ կալուստը։ Անընդհատ խոսում ենք այդ վերջին օրերի համար, և մենք գիտենք, որ այդ վերջին օրերում Քրիստոսը պիտի գա իր հարս եկեղեցու հետևից։ Եվ այստեղ հայրենության գրքում տասնիդը կրխում 7-9 համարներում գրված է. «Ուրախանանք և ցնծանք, ու փառք տանք նրան, քանի որ հասավ կարմուղի հարսանիքը, ու նրա կինը ինքը իրան պատրաստեց, և նրան տրվեց, որ բերեզ հագնի, մաքուր ու լուսապայ, քանի որ բերեզը սրբերի արտահայտությունն է, և ինձ ասաց, երանելի են նրան, որ կանչված են կարմուղի հարսանիքի ընթրիքին, ու ասանց ինձ, սրանք Աստծո ճշմարի խոսքերն են»։ Սա Աստծո ճշմարիտ խոսքերն է, ոչ թե ստայն օրինի, ոչ մեկ ուրիշը, այլ Աստված ինքն է ասել։ Եվ այստեղ մի նախադասություն իմ ուշադրությունը գրավեց, որ ասում է, ու նրա կինը ինքը իրեն պատրաստեց։ Ինչ է նշանակում ինքն իրեն պատրաստեց։ Գիտենք, որ երբ որ հարսանիքի պիտի գնանք կամ հարսանիք ենք անելու, միանգամից առավոտ վերջ ենք գնում և ասում, գնանք հարսանիք։ Լավ գիտեն հիմա երիտասարդները մեր ժամանակ մի քիչ ուրիշ է, որ ինչպիսի պատրաստություններ են տեսնում, հանդերձները, տարածքը, զարդարանքը, ուտելիքը և այլն։ Եվ ասեմ ձեզ, որ սա մի ժամանակ է, որ Աստված տվել է, որպեսզի մենք հանդերձավորվենք, որպեսզի մենք պատրաստվենք։ Այդ ժամանակը ասում է մի հնարավորություն է, որ եթե բաց թողեցիր, կթողնես։ Ճիշտ ասած, ես Պատգամը, որ եկավ ինձ, ու ես իմ ներսում մի հատ կռիվ կար, պատերազմ կար, կանգնել, խոսել, թե չկանգնել, խոսել։ Բայց ես զգացի, որ պետք է բաց չթողնեմ ես հնարավորությունը, թեկուզ թերությունով, թեկուզ քչով, Աստված է լրացնողը, Աստված է ամեն բան շտկողը և ուղողը։ Եթե մենք հանձնվում ենք տիրոջ ձեռքերի մեջ և անում ենք այն, ինչ որ իր կամքն է, որտեղ Տերը բոլորիս համար ունի, շատ թե քիչ, կապ չունի, մենք պետք է հնազանդ լինենք նրան, մենք պետք է իր ձայնին հնազանդվենք, նախ լսելու ականջ ունենանք լսելու համար, որտեղ շատ տեղերում այս խոսքի մեջ, գրքի մեջ ասում են, լսելով կլսեն և չեն լսել, տեսնելով կտեսնեն և չեն տեսնեն։ Սիրելիներս, իմ աղոտքն է, սա իմ աղոտքն է, որ տե ինչքան հնարավոր է իմ ականջները բաց լինի, ինչքան հնարավոր է իմ աչքս բաց լինի, լսելու, տեսնելու և վերցնելու, որովհետև երբ որ մենք անտարբեր ենք ասում, այդ պահը, այդ ընթացքը, այդ հնարավորությունը, որ մեզ տրված է, մենք բաց ենք թողնում։ Որովհետև այստեղ Եփեսացիների 5:16-ում ասում է, ժամանակը ծախու արեք, որտեղ օրերը չարեն, որտեղ Տերը գիտե, որ մենք ժամանակի կարիք ունենք, որտեղ մենք ժամանակը ամեն բանի վրա ծախսում ենք, որը ունայն է, որը անծովեք է։ Տերը չի ասում, որ մի զբաղեք, մի աշխատեք, մի գնացեք, մի վայլեք, Տերը ասում է ամեն բան ձեզ համար, ինչպես որ Պողոս Առաքյալն է ասում, ամեն բան ինձ համար է, բայց ամեն բան ինձ համար բարի չէ։ Դրա համար ուզում եմ, որ
դա իմ աղոթն է, իմ ցանկությունն է, ամեն ժամանակի մեջ, ամեն ժամանակի մեջ, թե ուտեն, թե խմեն, տիրոջ փառքի համար անեն, որպեսզի տերը փառավորվի, մենք ինչո՞ւ պիտի տիրոջը փառավորենք, ինչո՞ւ պիտի փառավորենք, միայն խոսքով չէ, մեր ապրած կյանքով է, որ մենք պիտի լինենք աղ և լույսը, որտեղ ասում է, եթե աղ իր համը կորցնի, օգուտ չունի, եթե լույսը չի կարող իրեն լույս տալ, ինչպես դիմացին լույս տալ, ինչպես մենք կարողանանք լույս լինենք, դրա համար շատ այս ժամանակների մեջ, երբ որ մոդելում ես ինչ-որ մեկին, ինչ-որ բան ես ասում, ասում է լավ, էլ տեսնում եք հոգևորներին ոնց են ապրում, պետք է մենք լույս լինենք սիրելիներս, այս ժամանակը, այս գնված ժամանակը սիրելիներս, փորձենք, որպեսզի մենք կարողանանք տիրոջով լցվենք. Տիրոջ այդ քաղցրությամբ, տիրոջ այդ ներկայությամբ, տիրոջ սիրով, սրբությամբ, որովհետև Տերը դա է, ոչ թե ինքը այդպեսին պիտի լինի կամ կա, ինքը դա է, և Տերը ուզում է, որպեսզի մենք իրենով լցվենք, որովհետև երկրորդ Տիմոթեոս 2:15-ում ասում է, ճանաք ու անձը ընդդիմ ներկայացնելու Աստծո առջև, և Եփեսացիների 5:1-ում ասում է, ուստի Աստծուն նմանվողներ եղեք, որպեսզի սիրելի զավակներ, սիրելիներս, այս ամեն մեկ խոսքը մեզ համար մեր կյանքի ուղեցույցն է, եթե ուզում ենք մենք ապրել այս կյանքով, եթե մենք եկել ենք, համաձայնվել ենք, որովհետև Տերը երբեք մեզ չի ստիպում, մեզ ինքը ազատ կամք է տվել, եթե մենք եկել ենք զուրտեղը չանցնենք սիրելիներս, այլ կարողանանք այո ճանք անենք, որ ասում են երկնքի արտահայտությունը ուժողներին են, ուժողները ովքեր որ պայքարում են այդ կյանքի համար, ուժողները ով որ փապակ ունեն այդ կյանքի համար, այն հավիտենության համար, որ ասում են երկնքի արտահայտությունն էլ է այստեղ, քո ներսում, որ մենք կարող ենք այդ երկնքի արտահայտությունը այստեղ էլ ապրել, բացի այն, որ մենք հավիտենությունում ապրենք, որովհետև մենք երկնքի քաղաքացիներ ենք սիրելիներս, և երկնքի քաղաքացին պետք է վարժված լինի երկնքին, չէ՞ որ մենք գիտենք եսե Հայաստանի քաղաքացի լինելով, մենք գիտենք Հայաստանում ինչ վարքեր են, ինչ ցա, ինչ կար կա, ինչ կանոն կա, նույնիսկ երեք ծիծաղում մենք ասում ենք գյումրեցիների բնորոշ է հյուրասեր լինելը. Եթե մենք երկնքի արտահայտության քաղաքացիներ ենք, մենք պիտի վարժված լինենք երկնքին, որպեսզի երբ որ գնանք երկինք չզարմանանք, իհարկե կլինեն զարմանալու բաներ, որ մենք պիտի տեսնենք եւ զարմանանք, բայց մենք պիտի վայելենք երկինք այստեղ, եւ մենք վայելենք, եւ կարողանանք մեր շրջապատին փոխանցել այդ հրաշալի վայելանքը, որովհետեւ մենք գիտենք, որ այս ընթացքը սկսվում է աբաշխարությունից, ինչպես որ գրված է Հովաննես 3:16-ում, որովհետեւ Տերը այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ով նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, և մի ընթացք ունենք մենք, Էլի Հովաննեսի մեջ է գրված, 3:30-ում, նա պետք է մեծանա, և ես պետք է փոքրանամ, նան ով է, նան Քրիստոսն է, այսինքն մեր անձը, մեր եսը, մեր կամքը, մեր ցանկությունները պետք է իջեցնենք, որպեսզի Քրիստոս բարձրանա, Քրիստոսը չի կարող բարձրանալ այնտեղ, որտեղ դադարք չէ, մեր անոթները պիտի դադարենք, պիտի մաքրենք, որպեսզի Տերը բարձրանա, այս օրերին ես վստահ եմ, որ այս ուղերձը, մի պահ ես այսպես ասի Տեր, բայց մի քիչ ոչ որ խիստ է, մի քիչ ոչ որ հանդիմանական է, բայց Տեր իր սիրած ծավալներին է հանդիմանում, ես վստահ եմ, որ այս ուղերձը Տիրոջից է, որովհետև շատ հաստատություններ եղավ ինձ այս ընթացքում, որպեսզի Աստված էլ ավելի ինձ հասկացնի, որ այո այս ուղերձը երկնքից է և ինձանից է, և այս ընթացքի մասին Պողոսը ինքն է ասում, որ ինքը սկզում ասում է Փիլիպելեցիների 3:12-ում ասում է, «Եղբայրներ, ես չեմ համարում, թե արդեն հասել եմ, բայց այս մի բան անում եմ, որ հետևում մնացածները մոռացած արջևի եղազներին են ծխտում», և իր ընթացքի վերջում 2 Տիմոթեոս 4:7-ում ասում է, «Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը սպահեցի, այսուհետև ինձ մնում է արտահայտության պսակ», և Գալատացիների 20:22-ում ասում է, «Ես Քրիստոսի հետ խաչ եղել, այսուհետև ոչ թե ես եմ ապրում, այլ Քրիստոսն է, որ ապրում է իմ մեջ»։ Տերը ուզում է, որպեսզի ինքը ապրի մեր մեջ, մենք բոլորս ունենք այս Պողոսի անցած ընթացքը, մեծ թե փոքր, դա
tuş var teheş. Ammen mak ansmu me iren taske. Ammen megi hamar teroni iren taske. İngi gide mer karugutunneri. Yem mer karugutunneri sver yerpek inci tul çi talis bor ve forsitun. Teri uzum e bobesi men inka abri mer mec. Kristos kentani asvada abri mer mec. Եվ այս ընթացքը մեզ էլ է տրված, որպեսզի մենք կարողանանք այս ընթացքը ապրել։ Իսկ դու, իսկ մենք բոլորս, ես անձամբ ես, որովհետև ես ժամանակ առ ժամանակ կանգնում եմ Տիրոջ առաջ եւ ասում եմ. Տեր, ինչ ես ուզում։ Այո, Տեր ասել է, բերեք ձեր ամբողջ հոգսերը, ձեր ամբողջ խորհուրդներ, ձեր ամբողջ մտածումներ բերեք իմ առաջ։ Բայց ես նաեւ ուզում եմ, որպեսզի Տերը, որպեսզի մենք էլ իմանանք, թե Տերը ինչ է ուզում մեզանից։ İnç bili hanen, inç bili poplasnen, inç bili mezasnen, inç bili tultan bobesi ter mermeç gordi. Bordev ter uzun e bobesi mek mermeç gordi. Men ayn Kristos ayn hayelin e yev astu xoske. Bordev astu xoske ken tani yev zoravor. Yek sayru sure inge. Yev uzun e ter bobesi men ayt xoske yev bor kartan. Vurdik kartan bu asne. Bordev şad zamanla yez inge sarılım. Խոստովան վեր որ կարտացել եմ ես մտածել եմ արդյոք ես խոսքի ես երբեք կարտացել եմ դեր ուզում եմ որպեսի ամեն մեկ խոսք ինքը կենտանանա մեր մեջ ամեն մեկ խոսք մարգարիտ լինի այն մարգարիտը որը վաճառականը վաճառեց իր ամբողջ ունեցածքը եւ վերցրեց այդ խոսքը Տերն է այդ խոսքը Քրիստոսն է որ ասում է բանը մարմին հատ շատ ժամանակ ես 5 դրամը որ կարտում եմ այնտեղ թվոցը թվերին անուններին շատ ժամանակ նեղվում եմ էլի եւ մի անգամ ասեցի Տեր լավ չկարտամ էլի սրանք անցնեմ եւ Տեր ասեց այստեղ ոչ մի բան պատահական գրված չէ ոչ մի կետ ոչ մի ստորագետ պատահական չէ եթե դու ուզում ես ասել անցի եթե չէ եթե ուզում ես կաննել իր ինքը խորություն է երկարություն է դայնություն է եւ բարձրություն է եթե ուզում ենք մենք թափանցել այս խոսքի մեջ եւ մենք մեզ համար վերցնենք այն ինչ որ մեզ անհրաժեշտ է այս հոգեվոր ընթացքի համար Տերը տալիս է արադորեն որովհետեւ Տերն ասեց ես եկա որպեսզի ձեզ կյանք տամ այլ ավելի տամ ինքը հավատարիմ Աստված է եւ ինքը կդա այն ինչ որ մեզ համար պակաս է այն ինչ որ մեր կյանքի համար այն կիրառումն է այն մանանան է որը պատրաստ է Աստված տալու որովհետեւ եւ մեր հոգիները կենտանանա որովհետեւ ամենից կարևորը ինչպես որ մարմնի ֆիզիկական առողջությունն է եւ կենտանությունն է առավել եւս մեզ հոգեորներից հոգու առողջությունն է հոգու լեցունությունն է Եվ այստեղ ինչպես որ Հակոբոսի մեջ գրված է Հակոբոս առաջի գրքում գրված է 23-24 խոսքին ասում է քանի որ եթե մեկը միայն խոսքին ունգնդրող լինի բայց կադարող չլինի կնմանվի մի մարդու որ հայելու մեջ իր բնական դեմքն է դիտում դիտում է իրեն եւ իրան ճապանտում եւ իսկույն մոռանում թե ինչպիսի մարդ է ինքը քանի որ Տեր այս ժամանակը տվել է մեզ որպեսզի մենք փոխվենք իրեն նմանվենք ինչպես որ Եփեսացիների 4:22-23-ում է գրված Ձեր վրայից հանեք իմ մարտը իր նախկին վարկով նորոգեցեք ձեր միտքը եւ նրա եւ նոր մարտուն հագեք ձեր վրա Երկրորդ Կորինթացիներ 5:17 Եթե մեկը Քրիստոսի մեջ է նա նոր արարած է հներն անցան եւ ամեն բան նոր եղավ Մի քիչ քրքի մի քիչ հանած խոսքերը շատ են բայց ես վստահ որ շատ կարևոր է մի անգամ եւս լսեն մի անգամ եւս հասկանալու թե Տերը ինչ է ուզում իր զավակներից այն զավակների որի համար ինքը իր սիրո արդյունքում ինքը խաչն է բարձրացել եւ իհարկե դա մի անգամից չի լինի դա մեր ջանքերով չի լինում որովհետեւ խոսքը անգամ ասում է որ քո ջանքով մի կանգուն անգամ չես կարող քո հասակի վրա ավելացնել դա միայն կլինի Սուրբ Հոգու զորությամբ բայց նաև Սուրբ Հոգին այն զորության հոգին է որ անգամ ինքը մեծ լինելով ինքը հնազանդ է մեր կամքին եւ ինքը երբեք ստիպողական ոչինչ չի անում չնայած որ ինքը ուզում է մեր փոխությունը քանի որ Երեմիա 31-ում գրված է որ ինքը մեզ հավիտենական սիրով սիրում Եվ ուզում եմ որ ամեն մեկս լինենք այն մեկը, որը ինքը պատկերացրել է Տեր այն ժամանակ, երբ մենք մեր մոր որովայնում էինք։ Որը մի քիչ ժամանակ, որ մեր գործերը մի քննվի սիրելիներ։
Հայդության 2:23-ում եւ Հայդության 22:12-ում գրված է. Թե ես նայեմ, որ նրանց երիտամները եւ սրդեն են քնում, եւ ցեզանից յուրաքանչյուրին հաճուցելու են ծոր ձեր գործերի համեմատ. Ես այդ ծալմոսը շատ եմ սիրում, որ Դավիթ ասում է. Տեր, քննի իմ սիրտը եւ քննի իմ ճանապարհները եւ իմ ոտքերը ուղիղ դեպի հավիտենություն, որտեղ մենք մարդ ենք. Եմ մենք կարող ենք սխալվել, որ դու ասում ես, կարող ես 7 անգամ ունես եւ 7 անգամ բարձրանալ։ Ամեն բան հնարավոր է։ Տերը գիտե, որ մենք մարդ ենք եւ մենք սխալական ենք, բայց Տերը պատրաստ է մեզ ողորտելու, որ դու ինքդ ասես, ընկածի, բարձրացի։ Ինքը ասեց, այլա մեջ թաթախողին ասեց, ապրիր։ Ինքը ապրեցնող է, եթե դու կամենաս, եթե դու փափագես, եթե դու ցանկանաս, ինքը կանգնած է մեզ օգնելու։ Որտեղ այո, մեր գործերը քննվելու է։ Որտեղ ես վստահ եմ, որ հայտնության երկրորդ գլխի մեջ է այդ 7 եգեգեցինը, վստահ եմ, որ մեկ անգամ կարտացել եք, չնայած շատ եմ կարտում, որտեղ այդ ինձ համար ոչ թե վախ է կամ սարսափ, այլ ինձ համար դա մի հատ ստապեցնող բան է, որ ինձ ստապեցնում է, որպեսզի ես մի անգամ ևս անդրադառնամ իմ կյանքին, մի անգամ ևս ես քննեմ իմ կյանքը, տեսնեմ, թե ինչպիսին է այն Աստծո աչքերին, որտեղ մենք բոլորս էլ մարդ ենք, երբեք մի ասի, որ կաննած ես, որ դու ասում ես, որ ասես, ես կաննած եմ, դու չգիտես, ասում ես, երբ կաննես, որտեղ շատ ժամանակներ հնարավոր է, որ մենք ինչ որ բանից կայտակվենք, ինչ որ բանից սխալվենք եւ ունենք, բայց Տերը ինքը պատրաստ է մեզ կաննեցնելու։ Եվ այստեղ 7 եգեգեցիների ուղված ուղերձներում ինքը ամենտեղ շեշտում է. «Գիտեմ քո գործերը, գիտեմ քո գործերը»։ Ես ժամանակի բանով չեմ ուզում որպես այդ ամեն եգեգեցիները կարտամ, բայց եթե ժամանակ ունենաք, անդրադարձ եք, կարտացեք այնտեղ։ Այնտեղ ինքը միտեղ հորդորում է, միտեղ խրադում է, միտեղ հանդիմանում է եւ ասում է, թե ինչպես կարող է ինքը այդ վիճակից դուրս գալ։ Որտեղ այդ եգեգեցիները ես լսել եմ, չգիտեմ, չեմ կարող ասել, որ դա այդպես է, այո եւ ամեն է, ասում է, դա տարբեր մեր հոգեվիճակներն է, տարբեր մեր ժամանակների պահն է։ Իսկ Լավուդիկի եգեգեցին ասում են, որ դա վերջի ժամանակների եգեգեցին է։ Եվ ես ուզում եմ, որպեսզի այդ հատվածը կարդամ, որտեղ դրա վրա է մնացած իմ խոսքը, որպեսզի խոսեմ։ Ուրեմն Լավուդիկի եգեգեցին, Հայդություն 3-րդ գլուխ 14 խոսք։ Եվ Լավուդիկիում գտնվող եգեգեցու հրեշտակին գրիր։ Այսպես է ասում ամենը հավատարիմ ու ճշմարիտ վգան, Աստծո ստեղծագործության սկիզբը։ Գիտեմ քո գործերը, որ ոչ սար ես, ոչ տաք, երանից է կամ սարը լինեիր, կամ տաք, բայց քանի որ դու կարճ ես, ոչ տաք ես, ոչ ես սարը, ես քեզ դուրս պիտի փստեմ իմ բերանից։ Քանի որ ասում ես, հարուստ եմ ունեցվածքով, բարգավաճած եւ ոչ մի բանի կարիք չունեմ, եւ չգիտես, թե դու խեղճ, մի թշվարական ես եւ աղքատ, կույր ու մեր, քեզ խորհուրդ եմ տալիս ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծաղիկը, որպեսզի հարստանաս եւ ճերմակ հանդերձանք, որ հագնես, որ չերևա քո մերկության ամոթը, եւ դեղ դիր աչքերին, որ տեսնես։ Ես ում որ սիրում եմ, հանդիմանում եմ, ում խրագում եմ, ուստի նախանձախնդիր եղիր եւ աբաշխարիր։ Ահա ես կաններ եմ դրա մոտ ու թաղում եմ, եթե մեկ իմ ձայնը լսի եւ բացի դուրը, կմտնեմ նրա մոտ, կընտրեմ նրա հետ եւ նայեմ ինձ հետ, նրան, որ հաղթի, կշնորեմ նստելու իմ աթորին, ինձ հետ, ինչպես որ ես հաղթանակեցի եւ հորս հետ նրա աթորին նստեցի։ Նա ով ականջունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եգեգեցիներին։ Եվ որ ես խորհում էի այս ոսկու մեջ թրդված, թե ինչ է այդ ոսկին, որ ուզում է, որպեսզի մենք տիրոջից գնենք, ինձ հոգին առաջնորդեց կարդալու Արագած 3:13-ը, այնտեղ գրված է. Այն մարդուն, որը երանի այն մարդուն, որը իմաստություն է գտնում, եւ այն մարդուն, որը հասկացողություն է ձեռբերում, քանի որ դրա շահը արծաթից ավելի լավ է, իսկ դրա արդյունքը ոսկուց։
Արագած 16-16-ի մեջ գրված է. Ինչքան լավ է իմաստություն ստանալ, քան ոսկի. Եվ ես ուզում եմ Սաղմոս 19-ը 7-ից 10-ը կարդալ. Երբ որ ես կարդացի, իրոք շատ եմ կարդացել, բայց իրոք զգացի, թե Աստված ինչքան հրաշալի է Աստծո օրենքը. Սաղմոս 19-ը 7-ից 10-ը տիրոջ օրենքը. Տիրոջ օրենքը կադարյալ է, վերափոխում է հոգին։ Տիրոջ վկայությունը ճշմարիտ է, պարզամիտին իմաստուն է դարձնում։ Տիրոջ կանոնները ուղիղ են, սիրտ են ուրախացնում։ Տիրոջ հրամանը մաքուր է, աչքերին լույս է տալիս։ Տիրոջ երկյուղը սուրբ է, հավիտյան է մնում։ Տիրոջ դատաստանները ճշմարիտ ու միանգամայն աստար են։ Դրանք ոսկուց, իրոք շատ փորձված ոսկուց ավելի ցանկալի են, մեղրից ու մեղրախորեստից ավելի քաղցր։ Խնդրեն տիրոջից այն տիրոջ օրենքը, այն իմաստությունը, այն հանճարը, այն գիտությունը, որ այո մեզ հարստացնում է, որովհետև երբ որ մենք նայում ենք, երբ որ մենք մեր շրջապատն ենք նայում, տեսնում ենք, թե ինչքան ամեն բան ճղջիմ է, ինչքան ամեն բան սին է, ունայն սուտ, խապկանք, վերցնենք տիրոջ օրենքը, այս սա, ես նույնիսկ ցանկանում եմ, որ ես անգիր, ես անգիր, իմ մեջը սրդիս տախտակների մեջ գրված լինի, որ ամեն ժամանակ իմ աչքիս առաջ լինի, որպեսզի ես ապրեմ սրանով, որ սա է լույսը մեր աչքին, սա է մեր հարստությունը, այն հարստությունը, որ ոչ ոք, ոչ մեկը չի կարող կողանալ, որտեղ Տեր ասեց, որտեղ որ ձեր կանձերն է, ձեր սիրտն է, այնտեղ ձեր կանձերն է, որտեղ ոչ ցեց, ոչ գող, ոչ մի բան չի կարող վերցնել այն հարստությունը, որը մենք ունենք, որ Աստված տալիս է առատորեն մեզ բոլորիս։ Եվ ասում է այստեղ, նորից վերադառնանք նույն քրխին, ասում է դեղ դիր քո աչքերին, որպեսզի տեսնես։ Այստեղ ասում է, թե ինչպիսին է Աստծո օրենքը, որ մեզ մեր աչքերին լույս է տալիս։ Եվ խոսքի մեջ մի տեղ գրված է, որ ասում է, կույրը կույրին, եթե առաջնորդ է, փոսը կլինի։ Եկեք այդ կույրը չլինենք մենք։ Եկեք այս աշխարհի հրապարակները մեզ չտավարարեն, այլ մենք ձգտենք այն լույսին, այն կենդանի լույսին, որ իրոք մեր աչքերը կլուսավորեն։ Եվ մենք կկարողանանք ապրել և ապրեցնել։ Եվ այստեղ մի պահ ուզում եմ հանդերձը անցնելով խոսեմ այս մասին, ահա ես ասում եմ, կանգնած եմ նրա մոտ ու թաղում եմ, եթե մեկը իմ ձայնը լսի, բացի թուրը, կմտնեն նրա մոտ, կընտրեն նրա հետ և նայեն ինձ հետ։ Ինքը անընդհատ կանգնած է մեր սրբի թրանը, ինքը անընդհատ թաղում է, ինքը անընդհատ մեջ սպասում է, ինչպես որ են առակի մեջ, որ ասում է, հայրը հերվից սպասում է իր զավակին, ինքը անընդհատ սպասում է, ինչ է ընտրելը, ընտրելը այն ժամանակն է, որ մարդիկ իրենց աշխատանքից հոգնած, իր առօրյայից հոգնած գալիս են տուն և հավաքում են սեղանի շուրջ և խոսում են, ասում են իրենց առօրյան, ինչպես եղավ, ինչպես անցկացրեցին, մեկը մեկի խորհուրդ է տալիս, պլանավորում են հաջորդ օրը, Տերը ուզում է, որպեսզի մենք իր հետ ընթրենք, որպեսզի բացի մեր հոգսերը բերելուց իր առաջ, մենք կարողանանք իմանանք, ինչն է իր կամքը, բարի, հաջելի, կատարյալ մեզ համար, որպեսզի մենք պատրաստ լինենք ամեն մարդահրավերներին, ինչպես որ Պողոսը ասում է, որ իմ բարի պատերազմս պատերազմեցի, այսինքն մի ընթացք ունենք, որ մենք պիտի պատերազմենք, այսինքն մի ընթացք որ մենք պիտի անցնենք այդ դժվարությունները, որպեսզի մենք կարողանանք տիրոջով կարողանանք այդ դժվարությունները անցնել, որովհետև Տերը մեզի փափուկ բարդ չտրեց մեր կրքին, ինքը ասեց, այո, նեղ է ու դժվար ու քարքարոտ է այս ճանապարհը, բայց ասեց, մի վախեցեք, ես հաղթել եմ աշխարհին, ու եթե մենք իր հետ ենք, ամեն դժվարությունները մենք կհաղթահարենք, որովհետև ինչ ասում, երկնքի առկայությունը խաղաղություն է, ուրախություն է, խնդրություն է հոգով, չի ասում, որ հանգիստ ժամանակ է դա։ Եվ ասում է, երկնքի արկայությունը ձեր մեջ է, դա պիտի լինի փոթորիկների ժամանակ, դա պիտի լինի դժվարությունների ժամանակ, դա պիտի լինի հիվանդությունների ժամանակ, բայց եթե մենք տիրոջով ենք սպառազինված,
մենք կարող ենք ասել։ Իսկ այդ սպառազինություն, այդ հանդերձները, որին հիմա ես կանդրադառնամ, ինչպես պիտի ունենան, երբ որ մենք իրար հետ կհարաբերվենք։ Ու հանդերձներից մեկը ես կարող եմ ասել, որ այդ տիրոջ սպառազինությունն է, որ մենք պիտի ունենանք։ Ուզում եմ որպեսի դա էլ կարծեմ, Եփեսացիների 6-րդ գլուխ շատ անգամներ մենք կարդացել ենք, գիտենք, բայց ուզում եմ որպեսի մի հատ էլ կարծենք։ Եփեսացիների 6-րդ գլուխ 10-րդ խոսքից։ Վերջապես եղբայրներս ուժեր եղեք տիրոջով և նրա զորության կարողությամբ։ Ձեր վրա հատեք Աստծո սպառազինությունը, որ կարողանաք ընդդիմանալ սատանայի հնարքներին, որովհետև մենք մարմնի և արյանը չենք պատերազմում, այլ իշխանությունների դեմ, զորությունների դեմ, այս աշխարհի խավարի իշխանների և բարձր տեղերում եղող հոգևոր չարությունների դեմ։ Դրա համար սպառազինվեք Աստծո ամբողջ սպառազինությամբ, որպեսզի չար օրերում կարողանաք դիմադրել և այս ամենը կատարելուց հետո կանգնել։ Ուստի կանգնեցեք ձեր մեջ գերեճշմարտության կոդը պնդելով և արտահայտության զրահը հագնելով։ Ձեր ոտքերին հագեք խաղաղության ավետարանի պատրաստությունը և այս բոլորի վրա արեք հավատի վահանը, որով կկարողանաք հանգեցնել չարի կրակոտ նետերը, և վերցրեք կրկության սաղավարտը և հոգու սուրը, որ Աստծուն խոսքն է։ Նաև կա սրբության հանդերձանք։ Առաջի Պետրոսի 1:15-16 ասպես է գրվում. «Ինչպես ձեզ կանչող սուրբի պես սուրբ եղեք, քանի որ գրված է, սուրբ եղեք, քանի որ ես սուրբ եմ»։ Եվ Եփեսացիների 1:4-ում. «Ինչպես մեզ նրա մեջ ընդրեց աշխարհի հիմնումից առաջ, որպեսզի մենք սիրով, սուրբ և անարատ լինենք նրա առջև»։ Եբրայցիների 12:14. «Խաղաղության հետևեցեք բոլոր մարդկանց հետ և սրբության, առանց որին ոչ ոք չի տեսնի տիրոջը»։ Եվ հիմա ուզում եմ խոսել ամենակարևոր հանդերձի համար։ Սիրո հանդերձանքը։ Առաջի Կորինթացիների 13:1. Ուզում եմ որպեսի տարել կարտով։ Շատ կարևոր։ Եթե մարդկանց և հրեշտակների լեզուներով խոսեն և սեր չունենան, կնմանվեմ զայն հանող պղնձի կամ կողանջող ծնձղային։ Եվ եթե մարդկանության պարգև ունենան և հասկանան բոլոր խորհուրդներն ու ամբողջ գիտությունը, և եթե մինչև իսկ լեռներ տեղափոխելու մեծ համար ունենան, և սեր չունենան ոչինչ։ Եվ եթե իմ ամբողջ ունեցվածքը նախկաբներին տամ ու իմ մարմինը կրակի մատնեն, և սեր չունենան, ոչ մի օգուտ չեմ ունենա։ Սերը համբերող է, բարի է, սերը չի նախանձում, սերը չի կորոզանում, չի հվարդանում, անվային վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, հեշտության չի կրկրում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության համար, ամեն բան կրում է, ամեն բանի հավատում է, ամեն բանի հույս ունի, ամեն բանի համբերում է։ Սերը երբեք չի վերջանում, բայց եթե վարկարություններ կան, կատարեն, եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն պետի անցնում, քանի որ շատից միայն մի մասը գիտեն և միայն մասնագի էին մարկարյանում, բայց երբ կատարյալը կա, այդ մասնագին պիտի խապանվի։ Երբ երեխա է, երեխայի պես էի խոսում, երեխայի պես էի խորհում, բայց երբ այլ դարձա, երեխայիրականը բաները թողեցի, որտեղ հիմա մնում է, մենք ահոտ ենք տեսնում, ինչպես հայերու մեջ, բայց այն ժամանակ կտեսնենք դեմ արդեն, հիմա շատից քիչ ենք տեղյակ, բայց այն ժամանակ այնպես պիտի ճանաչեն, ինչպես որ չճանաչեցի։ Եվ հիմա մնում են հավատ, հույս, սեր։ Եվ այս երեքը, և սրանից մեծագույնը սերն։ Ամեն բան անցնելու է սիրելիներս, և մարգարեություն, և շնորներ, և պարգևներ,
եւ ծառայություններ, եւ հավաք, եւ հույս երկնքում սերնի, որտեղ Տերը սիրո արդյունքում իր միածին որդու ուղարկեց ինձ համար, ինձ համար, իմ փրկության համար։ Եվ ես վստահ եմ, որ այն մարդիկ, որ թագեցին և ասեցին Տեր, Տեր, ասեց գնացեք, ես ձեր չեմ ճանաչում, որտեղ միգուցե իրենք արել էին, բայց ոչ էին արել սիրով, դրա համար Տերը ասում է, որ ինչ էլ որ անեք, ես փառավորվում եմ դրա մեջ, որպեսզի իմ սերս երևա, որպեսզի մենք չանենք պրոստը, որ անում ենք, որ ասենք, դե գիտես, ես ցույց տամ, ասենք Ալիսին, որ ես գործեր անում կամ Քրիստինեին, այլ դրա մեջ սերը լինի, ամփոփված սեր լինի, տիրոջ սեր լինի, որտեղ այս վերջի ժամանակներում ես լսեցի Ռիկ Ջոյների իր խոսքը, եթե կարտացել եք Ռիկ Ջոյների վերջին արշավը, ինքը ասում է, որ երազից մեջ հոգով հափշտակվեցի երկինք, ու ասում է, որ մի մեծ տարածք էր, ասում է, եվ ամեն մարդ աշխատում էր, տարբեր բաներ էր անում, վստահ եմ, որ երկնքում էլ պարապ չենք մնա, պետք է աշխատեն, բայց ասում է, մի հատ մեծ մտնորոշ, մի հատ հսկայական, մի հատ ներկայություն կար, սիրո ներկայություն, որի մեջ ասում էր անի անում էինք, որի մեջ ասում էր, չգիտեմ, վարնում էինք, եւ ես ասեցի, Տեր, ինչ ես ուզում, ասեց Հիսուս ինձ ասեց, գնա, եւ իմ եկեղեցուն ասա, որ այսպեսի սեր եմ ուզում, որտեղ ես եմ սերը, որտեղ ասում են երկնքի, մի օպե բարը կարտամ, հա, ասում են, որտեղ երկնքի անձնագիրը սերն է, Մատթեոս 22-ի արաբում, որտեղ Հիսուսը պատմում է հարսանիքի արագը, եւ ասում է, որ երկնքի արքայությունը մի թակավորություն է, որտեղ թակավորը հարսանիք պատրաստեց իր որդու համար, եւ երբ որ ամեն ինչ պատրաստ է, իր ծառաներին ուղարկեց, որպեսզի հրավիրվածներին կանչի, եւ ես վստահ եմ, որ բոլորդ գիտեք այս արագը, ամեն մեկի ինչ որ բանի պատճառով արդյունքում ինքը հրաժարվեց, եւ երբ որ եկան ծառաները հայտնեցին թակավորին, թակավորը ասեց, զայրացավ եւ ասեց, գնա ճանապարհին, ինչքան որ գույրեր կան, կաղեր կան, անտամալույթներ կան, հավաքի բեր, եւ երբ որ հավաքում բերում են ծառաները եւ թակավորը ներս է մտնում, որպեսի հարսանիք իրականանա, այնտեղ մի խոսք կա, որ ասում է 12-ում, 22-ում, Մատթեոս 22-ում, 12-ում, ընկեր, ինչպես մտար այստեղ առանց հարսանիքի հանդերձի, ես վստահ եմ, որ այսա այն սիրո հանդերձանքն էր, որ այդ մարդը չուներ, որտեղ սերը երկնքի այցեքարտն է, եւ առաջին Տիմոթեոս 1:5-ում ասում է, արդ պատվիրանի նպատակակիդը սերն է, սուրբ սրդից, բարի խճմտանքով եւ անկեղծ հավատով, պատվիրանի նպատակակետը սիրելիներս, որտեղ ամենաառաջի պատվիրանը սիրիր քո Տիրոջը ամբողջ հոգով, ամբողջ զորությամբ, ամբողջ քո կարողությամբ, ես սիրիր քո Տիրոջը, որտեղ Տեր ասում է սիրիր, նույնիսկ ասում է թշնամուտ սիրիր, չի ասում որ լավ է սիրիր, բա դե մի սիրիր, ասում է թշնամուտ է սիրիր, որտեղ սերը Տիրոջից է, որտեղ Տերը սիրում է իր ցերկի ստեղծագործողին, ստեղծածին, ինքը չի սիրում մեղքը, դրա համար մենք սիրելիներս խնդրենք Տիրոջից, որ այն մի հատ երկ եկա կարձեմ, ամբողջ մեկու սիրո օվկիանոսի մի կատի սերը, ես վստահ եմ, որ դա բավարար է մեզ սիրելու մեր ողջիններին, մեր թշնամիներին, աղոթելու եւ ուրախանալու ամեն մեկի հաջողությանը, ուրախանալու, ինչպես ասում է
Զորության իմաստության եւ հանճարի եւ առաջի Հովանի Հովանու 4-ի 8-ում ասում է նա ով չի սիրում չի ճանաչում Աստծուն որովհետեւ Աստված եւ առաջի Հովանես 4-ի 4-ում ասում է դուք Աստծուց եք որդիագներ եւ հաղթեցիք նրանց քանի որ նա որ ձեր մեջ է ավելի մեծ է քան նա որ աշխարհի մեջ է Ամեն ինչ որ մենք կարող ենք հաղթել սիրելիներս, մենք կարող ենք ունենալ այն, ինչ որ Աստված մեզանից պահանջում է։ Իսկ Աստված մեզանից մեծ բան չի պահանջում, ասում է սիրեք, կարողանանք սիրել, կարողանանք ամեն մեկի մեջ տեսնել այն տիրոջ մի փոքրիկ մասը, որ Տերը ինքն իր ձեռքերով արարեց այդ մարդուն, կարողանանք ամեն մեկի մեջ տեսնել Քրիստոս, եթե մենք ամեն մեկի մեջ տեսնենք Քրիստոսին, մենք չենք տեսնի որևէ մեկի մեջ, ինչ որ սխալ, որը մենք բոլորս էլ սխալական ենք, սիրելիներս, քիչ թե շատ, ինձնից սկսած։ Եվ եթե մենք կարողանանք Քրիստոս տեսնել ամեն մեկի մեջ, մենք կկարողանանք ունենալ այդ սերը, եւ կարողանանք սիրել, եւ կկարողանանք գնահատել ամեն մեկս, մեկս մեկիս, որովհետեւ եթե ինչ որ բան ենք կորցնում, այն արդեն վերջնական է։ Գնահատենք այս ժամանակը, այս տրված ժամանակը, իրենով ապրելու, իր սիրով ապրելու, իրանով ցնցալու, իրանով շարժվելու, այն կրակը, որ ասում էր Եսայի մարգարության մեջ, վառվելու այդ կրակը, այն կրակը, որ մեզ պիտի ջերմացնի մեր սառած սրտերը, մեր կոտրված սրտերը, ինքն է վերականգնում, ինքը որտեղ սեր։ Հայ շնորհակալ եմ քեզանից։ Շնորհակալ եմ Տեր քո մեծ սիրո համար Տեր, որ պատրաստ ես տալու ամեն մեկին լիությամբ իմ Տեր, օգնի մեզ Տեր, օգնի որպեսզի այդ սիրո օվկիանոսից մի կաթիլ սեր Տեր ունենանք մեր սրտերի մեջ, օգնի որպեսզի մեր աչքերը միայն քեզ տեսնեն Տեր, ինչպես որ Ստեփանոսը երբ որ քարգոծվում էր, ինքը նայում էր երկինք եւ տեսնում էր քեզ տիրոջ աչքով նստած եւ չէր տեսնում այն քարգոծողներին, որոնք իրեն քարգոծում էին Տեր, Տեր տեսնենք այդ սերը Տեր, այդ քո հրաշալի սերը Տեր, որ ծածկում է ամեն մեղքեր Տեր, որ ծածկում է մեր ամեն սխալները Տեր, իրոք Տեր, իմ աղոթքս է այսօր Տեր, եւ ինձ համար, եւ իմ քույր եղբայրներիս համար Տեր, որ բաժին անես այդ սիրուց Տեր, որ ապրենք, որ ուրախանանք Տեր, որ ծնցան քեզանով իմ Տեր, որ դու հրաշալի Աստված ես իմ Տեր, որ դու փառավոր Տեր ես իմ Տեր, որ դու զորավոր ես իմ հրաշալի Աստված, գոհանան քեզից Տեր, որպես տվել ես այդ շնորը Տեր սիրելու, եւ բայց չթողնենք այդ ժամանակ իմ Տեր, որտեղ միայն սերն է, որ պիտի մնա Տեր, միայն սերը Տեր, միայն սերը Տեր, շնորհակալ եմ իմ Տեր, շնորհակալ եմ Տեր, փառավորում եմ քեզ Տեր, մեծարում եմ քեզ Տեր, դու արժան ես ամեն փառքի, պատվի, մեծարանքի, իրոք փառավորվիր Տեր մեր ամեն գործերի մեջ Տեր, իրոք փառավորվիր Տեր մեր ամեն խոսքերի մեջ Տեր, իրոք փառավորվիր մեր ամեն հարաբերությունների մեջ Տեր, ամեն մեր քայլվածքի մեջ Տեր, ամեն մեր շարժվի
մեջտեր, որ մեզ մարդիկ քեզ տեսնեն, ոչ թե ստիպենք այլ տեսնեն, այլ ասեն, ինչն է, որ քեզ այսպես մղում է, այսպես փոխում է, որ մեզ մեկ կարողանանք ասել, Տիրոջ, սերը։ Շնորհակալ եմ Տեր, հարավում եմ քո սուրբ և պատվական անունդ իմ Տեր, ասում եմ Տեր մեծ արվի, հավիտյանս հավիտելից իմ Տեր, փող փառավորվի քո սուրբ և զորավոր անունը ամեն ժամանակ, Հայր որդի և Սուրբ Հոգի, և այս ամեն բանը խնդրեցինք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։